Քառորյա պատերազմում հայ զինվորը հաղթեց թե արտաքին թշնամուն, թե ներքին դավաճանին, որոնք հայ ժողովրդի իշխանությունն են զավթել, շեշտում է Թալին ջոկատի հրամանատար ազատամարտիկ Սարգիս Կարապետյանը։ Վերջինս ապրիլյան պատերազմի օրերին եղել է առաջնագծում։ Նա համոզվել է, որ պատերազմը նախորդ և ներկա իշխանությունների պայմանավորվածության արդյունքն է։ Նրանք պայմանավորվել էին, որպեսզի թուրքերը հարձակվեն, մերոնք փախնեն և հարցը կլուծվի, հողերը կհանձնեն, մի քանի հազար երեխա կկոտորվեն ու վերջ։ Իշխանությունները երկրի նախագահի գլխավորությամբ, Լևոն Տեր-Պետրոսյանի նախկին, Քոչարյան Ռոբերտի և Սերժ Սարգսյանի։ Ես ազգի թշնամին, ես ասել եմ, իրենք են, մինչև իրանց չվերացնենք, հայ ժողովուրդը չի պրկվի։ Իրանց նախկին ներկա հանցակազմով, իրանց բանդաներով, իրանց թալանչիներով, իրանց մարտասպաններով։ Ով շատ հայ սպան է, ով շատ հայ ժողովրդին թալանել են, նրան տվել են գեներալի կոչում, նախարար են տվել, պաշտոն են տվել, անսահմանափակ իրավունք են տվել։ Ես ասեմ ձեզ, պատերազմից ավելի վատ բան Հայաստանի մեջ է կատարվում։ Դա անհանդուրժելի է, 15 թվականի եղեռնին նման բան չի կատարվել։ Երիտասարդ մարդուն մոր դեմը ծեծելով սպան է, արդեն գազանություն է, սա արդեն վերջն է, բայց իրանց վերջն է, մեր սկիզբն է, իրանց ժամանակը լրացել է։ Ոնց կարող է պատահի զինվորը փամփուշ չունենա։ Ոնց կարող է պատահի, որ ականապատված ճանապարհներով տանդերը գան լցվեն Թալիշ և ոչ մեկը ագանի վրա չլինի, երբ որ այդտեղ ականապատված է։ Ոնց կարող է պատահի երկրի նախական հելնի կանգնի ասի, մենք կրվել ենք 80 թվականի զենքերով և ոչ մեկը ձայն չանի, խո մենք էս չենք։ Բա ոնց էլ ավես 20 տարի ասում եք տարածը շրջանում հայկական բանակը ամենամարդունակն է, ամենահզորն է։ Ինչպես պատահեց, որ ամենահզոր, ամենամարդունակ բանակի դիրքերը լցվան մեր երեխեքին արին մորտազերծ։ Իրենց կամքով է սա արվել, թուրքերը նման բան չեն կարանի։ Թուրքերը մեզ թշնամի երբեք չեն կարանի, ազերբեջանցիները մանավանդ, չեն եղել, չեն էլ կարա։ 94 թվականին նրանք փախնում էին, մենք արդեն պայմանավորվել ենք, որ հասնել ենք Խուր գետին, բոլոր կամուրջները տրակցնելու ենք։ Լևոն Տեր-Պետրոսյանը դոշը դեմ տվեց, Կուրսկը դեմ տվեց, թևերը փռեց, Ադրբեջանի վրա փրկեց, Ադրբեջան պետություն չպետք է լիներ, մենք Խուրը կգրավեինք, մինչև Նախիջևանը գրավեինք, այնտեղ Թալիշները ու լեզգները կելնեին և Ադրբեջան գոյություն չէր ունենա։ Ինքը պահեց կյանքի գնով Ադրբեջանը, ինքը պետք է պատասխան տա, այս ամեն ինչի գլուխ գործոցը ինքն է, ոնց կլինի, երկրի նախական գնա իրատուն, պայմանավորու են, թե ինչպես խապեն հայ ժողովրդին, ինչպես բան են, որ հայ չիմանա, որ իրանք են հայ թշնամուն։ Մեր զինվորը աշխարհում ամենակաչն է, հայ զինվորը մեզ պաշտպանեց պատերազմի դաշտում, անտամը հատվեց, մորտազերծ է լավ, ես իմ աչքովս եմ տեսել, բայց մենք իրան չպաշտպանեցինք, մեր զավակներն են, չէ, մենք գիտենք ով իրենց սպանեց, թուրքի ձեռով մեր իշխանավորները, ոնց կլինի, այս ազգի կրակ ու պատիժ խորհրդարանի նախագահ կոչված ասե, փող չունենք, զենք չենք առել, արագ ձեզ համար փող կա, հայ ժողովրդի համար չկա, բայց այդ 100 միլիարդավոր դոլարները, որ թալանել եք հայ ժողովրդից, հազարավոր տոննաները ոսկի եք հանետարել, տարեկան 110 տոննա մենակ ոսկի, մաքուր ոսկի, այդ ամենացածր տվյալներով տանում եք, զինվորը ջուր չունենա, զինվորը կանեստը չունենա, որ բանը պոստում ջուր տանի, ծառավ է մնում, մի բագլաշկով, մի լիտր ջուր չի տանում բագլաշկեն, այդ է իր օրվա ջուրը, զինվորը պետք է լվասի, պետք է մաքրվի, կանեստր չունենա, սուկ լվիկ սամոն օրական միլիոնավոր մեշոքները արդադրում, մեշոք չկա ընտեղ, մենք մեշոտ ենք տարի, որ ավազը հողը լսեն, իրանց դիդակետերը սարկեն, որ մեկն ասես, պարկև սրպապիղզը, Ղարաբաղի թեմի, Արցախի թեմի առաջնորդը, գնում է Ամերիկա, ասում է դոլար տվեք, դրամ տվեք, փող տվեք, կյանք տվեք, ջուր տվեք, լսի, ընտեղ լսի, ես գիտեմ ինչ եմ ասում, ես իմ խոսքերի համար պատասխան եմ տալում, Արցախում
Դրմբոնի ոսկո հանդերը օրական ես իմ քանի Ամենաբանը Պարկեշտ մարդկաց Պարկեշտ Այո Հայրենասեր Ինչքան որ պարկեշտ է մեր սրբապետ կաթողիկոսը Գարեդինը այնքան էլ պարկեշտ սրբազանը կլինի Ես լսի խոսքս ավարտեմ կամչել եք թողեք պատասխանեմ ես իմ պատասխանը կդամ Դրմբոնի ոսկո հանդերից օրական մի քանի տասնյակ են ծանր մեքենաներով ոսկու հանկարծ տանում են Այնտեղ լիք այնքան ոսկի կա դրմբոնում որ Արցախին ոչ փող է պետք ոչ դրամ է պետք ոչ էլ որևէ բան է պետք ինչու՞ չի ասում հայ ժողովուրդ այստեղ լիքը ոսկի է մեզ փող պետք չի ո՞ւմ է ոսկին մեր զավակները գնան ոսկու սարերի վրա պահակ կանգնեն զովեն որ սրիգաները դավաճաները օտարածինները գան թալանեն տանին մեր ազգին խո իրան չեն սպանելու Կամ ես գարեջին սրբապեղս կատիղը գոսը։ Ինչ բաներ են կառուցում, մզգիտներ են կառուցում։ 100 հատից ավել մզգիտ են կառուցել, անում դրում են եկեղեցի։ Ամեն եկեղեցու վրա էլ 50-60 միլիոն դոլար փող են ծախսում։ Դա միլիարդներ է, տասնյակ միլիարդներ է անում։